Որոնք են իրական շահառուների բացահայտման հիմնական առավելությունները։ Հայաստանի Հանրապետության օրենսդրության պարտադիր է ընկերության իրական շահառուների բացահայտումը, որոնք իրապես վերահսկում կամ շահույթ են ստանում բիզնեսից։ Իրական շահառուի հայտարարագիր ներկայացնելը ընկերության պարտավորությունն է։ Իրական շահառուների բացահայտման առավելություններն են։ Ընկերության իրական շահառուի վերաբերյալ թափանցիկությունը կարող է նվազեցնել ֆինանսական և վարկանշի հետ կապված ռիսկերը։ Իրական շահառուի սեփականության մասին տեղեկատվության հրապարակումը խթանում է պատասխանատու ներդրումները, ավելի կանխատեսելի ներդրումային միջավայրը և բոլոր ընկերությունների համար հավասար պայմանների ապահովումը։ Կազմակերպությունների իրական շահառուների վերաբերյալ տվյալները հասանելի են Արդարադատության նախարարության իրավաբանական անձանց պետական ռեգիստրի էլեկտրոնային համակարգում։ Կայքի որոնում բաժնում հնարավոր է իրականացնել որոնում ինչպես ըստ կազմակերպության, այնպես էլ ըստ իրական շահառու ֆիզիկական անձի։ Որոնում պատուհանում գրեք կազմակերպության անվանումը և սեղմեք վրան։ Իրական շահառուների հայտարարագիր բաժնում սեղմեք տեսնել կոճակը։ Ուշադրություն դարձրեք ամսաթվին, որպեսզի բացեք թարմացված հայտարարագիրը։ Հայտարարագիրը կարելի է տեսնել առցանց, գծապատկերով, դրանք կարող ենք տպել կամ պահպանել, ինչպես նաև ներբեռնել JavaScript Object Notation ֆորմատով։